Հայ ժողովուրդը ցաւ է զգում, երբ Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին, Գերմանիայում հայտարարել է Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը, մեկնաբանելով այն փաստը, որ ադրբեջանական կողմի հետ բախումների ընթացքում հայերի մեծ մասը սպանվել է հենց ռուսական զենքով։ Եւ բնական է, որ մենք ցավ ենք զգում, երբ որ Ռուսաստանը եւ ոչ միայն Ռուսաստանը, այլ այդ կառույցի անդամ երկրները զենք են վաճառում Ադրբեջանին։ Բայց դուք շատ լավ հասկանում եք, որ մեր հնարավորությունները սահմանափակ են ազդելու այդ պրոցեսի վրա։ Գերմանիայում, որը 2016-ին ստանձնել է ԵԱՀԿ-ի նախագահությունը, Հայաստանի նախագահը քննարկել է Ղարաբաղյան տարածաշրջանում խաղաղություն հաստատելու հեռանկարները։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը իր կողմից ընդգծել է միջնորդական ջանքերի կարևորությունը։ Մենք պետք է անենք հնարավոր ամեն ինչ արյունահեղությունը դադարեցնելու, մարդկային զոհեր թույլ չտալու համար։ Մեր աշխատանքների կարևորությունը բացառիկ է։ Անհրաժեշտ է կայուն հրադադար հաստատել, քանի որ այնքան ժամանակ, որքան շարունակվում է պատերազմը, քաղաքական գործընթաց լինել չի կարող։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։